Բարև բոլորին։ Աշխարհի ամենաբարձրահասակ մարդը, նրա պատմությունը շոկային է։ Նրա անունն է Ռոբերտ Բերդինգ Վալդո։ Նրա բարձրությունը, մահճակալից բարձրությունը 272 մետր է։ Նրա ոտքի չափը 47,5 սանտիմետր, ինչի համար նա ստիպված է հատուկ կոշիկներ հագնել։ Ծնվել է 1918 թվականին Աբլին, Իլինոյս, ԱՄՆ։ Նրա ողջ կյանքը ապրել է Իլինոյս նահանգում, երբեմն այցելելով այլ նահանգներ միջոցառումների ու հանրային ելույթների համար։ Ամբողջ կյանքի ուշագրավ փաստերից մեկն է՝ Ռոբերտը շարունակ աճել է ամբողջ կյանքի ընթացքում, պայմանավորված էր հիպերպլազիայով։ Նա գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենաբարձրահասակ մարդ։ Նրա բարձրությունն ու յուրահատուկ կյանքը հիացմունք են ներշնչել շատերին։ Եթե ուզում ես տեսնել ավելի անհավանական մարդկանց ու զարմանալի փաստեր, բաժանորդագրվիր հիմա և մի բաց թողիր հաջորդ շորթը։ Ցտեսություն։